Շիրակի մարզը միշտ էլ աչքի է ընկել իր հայրենասերներով, ինչի հիանալի արտացոլվեց Արցախյան ազատամարտի ընթացքում։ Հենց առաջին իսկ օրերից Շիրակի մարզում ձևավորվեց 4 մարտական խումբ ու սահման մեկնեց։ Տարբեր տարիքի մասնագիտության տեր մարդկանց միավորեց սերն ու նվիրվածությունը հայրենիքի հանդեպ։ Նրանք թողեցին տուն ու տեղ ու զինվորագրվեցին հայրենիքի պաշտպանության նվիրական գաղափարին։ Պատերազմի ընթացքում ունեցել է 4 հիմնական ջոկատներ, որոնցից առաջինը կազմավորվել է 91 թվականին Գյումրիի տղաների մասնակցությամբ դիզակ ջոկատը, որը ղեկավարել է հրամանատար Արդա Վազդալիխանյանը։ Ջոկատը կազմում եղել են 13 տղաներ, որը հետո Արդոյի զոհվելուց հետո ստանձնեց հրամանատարություն Արդաշես Մխտարյանը։ Իր ջոկատի կազմում եղել են շուրջ 40 տղաներ, նաև եղել է Արտիգի Իշխան Մկրտչյան ջոկատը Ռոմիկ Մանուկյանի գլխավորությամբ, հրամանատարությամբ։ Կազմում ունեցել է շուրջ 120 ազատամարտիկ։ Պատերազմին մասնակցությունը տարբեր տղաներ տարբեր տեղեր են սկսել, ավարտել ենք բոլորս միասին Շուշի առանձնագի գումարդակի կազմում Փապրավենտ գյուղի մադույսներում։ Գումարդակի կազմում հայր, մայր հասկացություն չկար, ընտանիք էր, բայց մեծը փոքրին էր հարգում, փոքրը մեծին, մեծի խոսքը միշտ օրենք եղել փոքրերի համար, բայց նաև մեծերը միշտ հայպայել են փոքրերին։ Փոքրերի խոսքը երևի ավելի շատ են լսել մեծերը, քան թե փոքրերը մեծերի։ Այդ էլ չգիտեմ ոնց է լինում։ Որդիների ռազմադաշտ մեկնելու որոշման մասին իմացել են ոչ բոլոր ծնողները։ Սկզբում համոզել են, որ չգնանք, բայց հետո համակերվել են, որովհետև եթե մի անգամ պատերազմի դաշտ գնում ես, արդեն այդ ճանապարհից հետադարձ չկա։ Ստիված համակերպում են, էլի։ 92 թվականի ինքը շատ բաներ, ես հիշում եմ, ինքը պատմում էր Մորուկ Կարոյից բան եւ այլը, բայց քիչ 4-րդ դասարանին կրթություն ստացած մարդ էր հայրս։ Բայց իր մեջ այդ նստվածքն այնքան շատ էր, որ ես երբ 92 թվականին առաջին անգամ Արցախից վերադարձա, շատ հետաքրքիր հարց տվեց։ Հայրս այդ զինվորական այդ սապոկները ձեռքին ֆորմեն մեջ դրած եկավ տուն, ասի, ես չի, ասեց, ֆորմա է, տղա ջան, Ղարաբաղ եմ գնում։ Նայեցի, չկողմնորոշվեցի, էլի, ասի, լավ, դու գնա, ես գնացի, դու բան չասիր, դիմի դու գնա, ես բան չասելու։ Ջոկատներից մեկի զոհված հրամանատար Արտոյի հայրը այսօր էլ արցունքով է լեցվում, երբ հիշում է որդուն։ Ինքը իմացա, որ արդեն խառնաշփոթություն է, արդեն ելնի, արդեն այդ տղեկը չէին գնա մնա ճերտային, որ առանց զենք կերտա, ծնողին է շիս է, էլ տեղ վիշի հայրենասիրություն է, ոչ մի ծնողը շիս է թե գնա կարույի, բայց որ թշնամին կուկա չեզի սպանելու, բդի կարվիս։ Արդա Վազդալիխանյանի հետ առաջի անգամ, երբ որ մենք գնացինք Ճերակուս գյուղ, ինքնապաշտպանություն համարյա չկար այնտեղ։ Հենց գիշերը զարմանալի անձնավորություն էր ինքը, որ հենց գիշերը առանց լույսերի մենք գյուղի շրջանում ասենք մեկը ռուկ կատարեցինք ու ինքը ընդպես տեղեր դիշկերը նշանակեց, որ այնքան վարժ ռազմագետ ուղեղով, որ ինքը առավոտ մենք զարմացել էինք, երբ որ մարդը առաջի անգամ ընդեղ եղնելով լրիվ կողմնորոշվավ իշկերի ձևը։ Խելոք քնի, լուր ունի շունիր, չիտեինք ինչ կկատարվի, կրվին չիրու չամիչ կպաժլեն, կրիվ է, մեկը խպի, մեկը գպի, վիրավորվի մեկը, ես հիամի, բդի կրվիս, հիմել կկրվին, բայց կրվան էգան տարան կաչկաչի, են չկրվողները էլան,
Teroi cahesi. E sortă de sperin. Dacă șansa poți zi panșe padaie, din tane ofcar, o ieși sperin. Se la vor să zi panșe padaie. Edem uriș panșe mese. Չնայած կորստի ցավին, որ փածած թորներին մեծացրած ու ոտքի կանգնեցրած մարդու կամքը չի կոտրվել, նա վստահ է, տղան ճիշտ ուղի էր ընտրել, տղան հետ չեկավ մարտի դաշտից, թողները արյունը հալալ լինի Հայաստանին, թող ուրիշների երեխաների գլխից մաս չպակասի, ասում էր ողջ զրույցի ընթացքում. Իմ էլ ճերտամ, ես հալիս ատլիշնի ստրելոջ եմ եղել, ես միածին եմ ծարայ։ Ծածմուկուչը Արդոյի պապան, ես մարդակերտ էի Արկադի Իվանովիչի հետ, որ Արկադի Իվանովիչը ինձ հետ ղերգեց, ես եկալ Լեննագան, այդ ժամանակ իմացա Արդոյի զոհվելը, ու ես եկա իրանց տուն, Արդոյի մաման եկավ, ինձ սավ տեսար ինչ եղավ, Սամվել ջան, իսկ պապան սավ ծենդ կդրե աղջի, մետեղ ես զովավ Փարկասուտ, դիա երկրորդ տղես է եկե։ Արդյոք ես որպես մարդ ի վիճակի եմ իմ երեխուս կործանելուց հետև կռնանամ այդ խոսքս է։ Տարբեր տեղերում են կռվել տղաները, մարտերն են նրանց կուռ բռունցք դարձրել, հենց այդ մարտական գործողությունների ժամանակ հասկացել են, թե ինչ է ընկերությունը, հենց այստեղ են ճաշակել կորստի ցավը, գիտակցել, որ մի մարդ կարող է փոխել ողջ մարտի ընթացքը, որ մի հայրենասեր ու ընկերասեր իր կյանքի գնով կարող է փրկել տասնյակների։ Հայաստանը կա և կլինի հենց այսպիսի հայրենասերների շնորհիվ, հենց այդպիսիք են ազատ ու անկախ հայրենիքի գոյության երաշխիքը։ Շուշի գնալու ճանապարհին է, ես որ թիվներ որ չեմ հիշելավ, 2008 թվականին Գումարդագի տարեդարձը, մենք էլ մնացել ենք 2011-ին, թե ոչ չհասցնել բաներ ճանապարհին նկարվես, լավ չեմ հիշի թե ուտել տանգի մոտ Շուշա, ես էլ բանն է, մեր ավստրիականի ավտոբուսն է, մեր տրամարկոց ուրախ ավտոբուսն է։ Էսի Ֆիզուլիից պիտի ափոխենք Մարտակերտ, այդ ընթացքում բաներից ինքնակառավարման կանեսել ես եմ, համարյա թե անճանաչելի։ Մոջայ դենք արը։ Ոչ լավասում ենք համան, ոչ Instagram-ս ենք։ Մե ոչ բոյի դուսենք կալեմ, երևի մեջ 4 օր էլ որ էլի պատողում է։ Ուդելներս էլ մորանում ենք, թե եպենք հասկերը, եպենք լավասը։ Կապին որ գնաս, կսես էսով են, բայց ամենականնավոր զորքներ։ Շատ։ Չեղ է մի փոքրի գրաման, որը չկատարվի։ Մի բան պատմեմ, ուրեմն Ֆիզուլովա մեջը ծննդատուն կար, այդ շենքը տվեցին մեզի, որպես կազանա դարձնենք էլ, այդ շենքը, ուրեմն լրիվ ավերակ էր, առաջի հարկից մինչև երրորդ հարկ, մեզի առաջի երրորդ հարկն էր պետք, որ ամբողջ այդ մեր ձևը տեղավորվեն այդտեղ։ Երկու երրորդ օրն եկան նայելու էլի, տեսնեն տեղավորվան, չտեղավորվան, եկան նայեցին շշման, ինձ իրենք մաքրել, ինձ իրենք կանոնավոր դասավորը ուր լրիվ շշմել են, հեգավար կազմ, թե իս ինչ են էր, ես եկալ իրարները։ Ինքը տանգի էկիպաժի հրամանատարն էր կարմիկ էր ժամանակ, էր միակ տանգի տերեցին տվեցին իրան, թե սուրովս ենք մեր տիրկերին տանգ էր, այդ մարդը նայց նայց գնաց եկավ կողքերը տարածպես էր, ահա սա սրա տեղը միատ ինձ իրան իրող են էլի, միատ ինձ բերեիք ցինգիս թագախ պրզներիք, էլ սարսիք ինչի էր տերեսա, սարսիք ուրեմը մինչև ես դուրս կամ ռիճակը ֆռռցին են, աշլյա դառնան, մյուսը ռիճակը ֆռռցին են, լուրը հանել սեզատրը խթի, հերս կանիս են էկիպաժին էլ հետ, ուտպես չնստավ ինչ էր տան, երկոր կայնա, ուտպես կշի ես տա։ Ես երեխեն էլ Անդո էր անունը, Անդրանիկն էր, իրան շատ կսիրեին, որպես գնդի որդի կվերաբերվենք իրան, բոլորը, մեծ, փոքր, հրամանատար, բոլորն է քնքշանքով, նույնիսկ Կենաշյան, որ մեր տղեկից մեկը որտեգրեց, տարավ հետը շատ երկար տարիներ, հետո հասունացավ, իրա երամին կնաց թռավ։ Ես նկարը Էֆազին է գրանաց,
մեր յուրաքանչյուր տավուս այս սրտի վրա, այդ բրոնե ժիլետների վրա, վայե ժիլետների ավել, ճիշտ այդ ձեր ասեմ, մենք տեղ ունեինք հատուկ, մեկ-մեկ հատ գրանատ, այդպես զապաս կպահեինք էլի, որսենք նեղն ընգազ ողտեղ, եթե ասենք պլենի բանի հարցերներ, մի անգամից քաշենք, բրձնենք էլի, պլեն չընկնենք, մեր ամենա ասենք մեր բատարյոնի մեջ տարազած բաներ, որ ոչ մեկս պտի պլեն չընկնենք, մինչև վերջի այրան կնով էլ պտի մեր տավոնցը թուսանենք, ուտպես էլ եղներ. Ասիկ էլ այդ մեր գրանատներ մեր ամենաբերգիչն էր, այդ ձև ասեմ. Ես ասեմ նաև, որ մեր բոլոր տղերքը Գյումրիից Արդաշին ճանաչում են նկարիչ. Ես իրան նկարածն է, դե շատ սիրում նկարելու նկարած, բայց տղերքը գիտեմ, որ ոչ մեկին նկար չի տալիս էլի. Հա հիմա ես իրան նկարածն եմ, ու չմտածեք, որ տղեք նկար կարող եք ուզել չի տալու. Այս մեր պեդոյի ծննդյան օրն է. Նեմեց Արմենն է, բարենանցի, ինքը բոյով սիմպատիշնի տղայր, նեմեց կասենք էլ իրան, մեր պանտերա Կարենն է, կերովաբացի, ու պեդում, լավագույն օրեր էին, ուրախ, զվարթ, անցնում էր, միակ մտահոգություններ ունենք, հանգարց մեկի մատը փուշ չմտնի, ուրիշ էշ բան մասին չենք մտածում. Գյումրեցիներից ուրեմն այս նկարի մեջը մեր Ռոբերտն է. Այդ աշկիր դեպք է հավիրա, այդպեսենք այդ մարդին տասկում էլի, ադրբեջանական տանգը եկավ դիրկերի վրա, եկավ ացավ են պահին, որ ինքը նու կրիվ էր վերջ, մե կրուգը մանցավ կնաց, ետ կնաց, եկրոր տանկա մեկավ մինի պոլ էր, հետև ինքը ճամպայի սարկեր, չմարամասն է, մեր Ռոբերտը, այսը Ռոբերտը կրանատամյոտ չի գեզ ժամանակ. Ուրեմն եղավ մեր պամոր, երկրորդ տանկա մեր տանգի գալուց, ինքը գրանատամյոտը վերցրել, ելը ընկել էր տանգի ետևից, ես կարգեր էլի, այսինքն ասենք դի հենց ընկնե, որ նոր դու դի փակստոցի մեջ ես, պլյուսը դու քուստեղից դավել չպտի երևա, ընդամենը դու պտի ասենք այդ ստվոլը դուսնեղնի, փոսից ու կրագես, ինքը վերցրել, ընկել էր ետևից գրանատամյոտի, պլյուսը կամին ինքը կրագես, կբավ, ետև էր հետ արգել, կբավ այդ տանգը պես մնաց, վերցրել է ուրեմն այդ ամենից հետո այդ ազարտի իր ամիջի, կայնել է թմբի վրա ու վիճովա էլի, կաբնվել էր բանի հետ, չգիտեմ, դեր կենտրոնի հետ կարծեմ հենց պեդոյի հետ էլ խոսա ինքը, Պետրոս Գևոնջանի, կսե պեդոքս է բան զարգեցի, տանգ են զարգել, կսե մաղարիչ ունի սնձի ենելու, ինձ երևի հարց լինի, ինչ պիտի մաղարիչ ենենք, կսե մեր վեդրո մարավ դրի ինձի մաղարիչ են ես կսե, հտպես չեղալ կորալով, հետարկիր էդ հումորը միշտ է, դաժ էդ բան պային, էդ ծանդր պային, որ ասենք մտածես, որ մարդ ու մերնելու էդ այլի պան, բայց ինքը էդ հումորը մեջները կար էլի։ Այս նկարը, թե մինչև Արցախ գնալը, մենք ստեղ զբաղվում ենք մատագարարմամբ, Զենք զինամթեր, իմ առաջի հրամանատարի նկարն է, ինքն անձամբ ինձ նվերտերը, Անդրանիկ Հարությունյանը, Պերտաձորի անդում, իր ցավոք չվիճակավ, իր հրամանատարության տակ զորքի մեջ եղնել, բայց առաջ ու վերջի հրամանը ինձ տվել է Գյումրիում, որը կադարել եմ, դրա դիմաց այս նկարը տվեց, մեր ջոկատի կազմում հրաշք մարդ ունենք, մեր Սամվել Հովանեսյանը գեոֆիզիկայի աշխատող էր, ինքը սարքերով հաշվարկել էր, թե որտեղից են կրակում Ստեփանակերտի վրա, Աղդամի մատույցներում տեղադրված են եղել իրանց հզոր ծովային թնդանոթները, հաշվարկները տվեց արտիլերիային, Հրետանին առաջին իսկ հարվածով ոչնչացրեց այդ հենակետը։ Տարիներ անց էլ մեր հերոսները հաճախ են հանդիպում, անելիքներ շատ ունեն։ Այսօր Դաշնակցության Շիրակի մարզային կառույցը գտնվում է թուրքական հյուպատոսության հին շենքի տարածքում, մի տեղ, ուր Կարաբեքիրն է եղել։ Կատակում են, թե սա էլ պակաս կարևոր խորհրդանշական նվաճում չէ, թուրքական հյուպատոսությունից հետո դաշնակցություն։ Այսօր շենքը նորոգվում է, հարևանությամբ երիտասարդական կենտրոն է կառուցվում։ Այս մարդիկ վստահ են, երեխաներին փողոցից կտրել, հայրենասեր մեծացնել է պետք, իսկ որն է դրա ամենակարճ ճանապարհը, նրանց առաջարկել այն, ինչի պահանջն ունեն, իսկ այդ նպատակով էլ մտադիր են այստեղ խմբակներ բացել, երեխաներին թույլ տալ, որ զբաղվեն նրանով, ինչ սիրում են, ինչի միջոցով հաղորդակից կդառնան հայրենի արվեստին, գրականությանը, կհասկանան ու կսիրեն մեր երկիրը։ Դաշնակցությունը տարիներ շարունակ
Նպատակահղված միտված գնացել է մի ճանապարհի՝ հայեցի, դաստիարակություն, ազգային ոգու կերակայություն։ Նախ առաջին հերթին այդ երեխան իմանալու էր ազգի պատմությունը, ոչ կոմունիստական են, որ 80 տարի խեղաթյուրել են, այլ ճշմարտացի, իրականը, ինչ որ եղել է, ինչ որ կա ու ինչ որ պետք է լինի նաև ազգի համար։ Երիտասարդները այստեղ կծանոթան նախ առաջին պատմությանը։ Եվ մի կարևոր բան եմ ասեմ, մենք ունենանք նաև ազատամարտի վետերանների թանգարան, որտեղ նաև մոդագա և հերրագա պատմությանը կծանոթանա և մոդագա պատմությանը։ Հայի արյամբ ներկված հողի արշիքը լավ գիտեն ու ամեն անգամ հավաքվելիս հիշում են այն մարդկանց, ում շնորհիվ ազատագրվեց այդ հողը, հայրենիքի տուրք մատուցում զոհվածներին ու մահացածներին, և սկսում վերհիշել երիտասարդ հայրենասեր ռազմիկներին, նրանց, ովքեր կռվել են իրենց հետ, հիշում են, թե ինչպիսին են եղել իրենք։ Միակ բանը, որ լացի առիթ է, դա մեր կործրած ընկերներն են, այդ չգիտեմ, չվերականգնվող կորուստ է, երևի արտասվելու տեղ շատ կա, բայց ոչ մի արտասրկով չեմ հիշում, որովհետև այնպիսի տղերքի կողքին ենք եղել, որոնք թույլ չեն տալիս, որ մենք արտասվելով ինչ որ բան հիշենք, հիշում ենք հերոսական էջերը մեր նորագույն պատմության Արցախյան ազատամարտի և տղերք, որոնք իրենց անձնական օրինակով ցույց տվեցին, թե ինչպիսին պետք է լինի հայ մարդը, հայ կինը, հայ տղամարդը։ Մենք այս տղերքի շարժ ու ձևը ու խոսքերով ենք դաստիարակվել։ Փակ էր թեման, գալիս էին մեկ-մեկ Լեննագանի խորատակը, ասենք, Քալպատունով Պերանց խորատակը քաշենք, չէին խոսում։ Մեզ հետ որպես փոքրերս չէին խոսում, հանձնարարականներ էին տալիս, կադարում էին։ Չէին խոսում, որ չէ, ոգևորվել էին։ Բերտաձորի Անդոն, ուրեմն, եղբայրս էլ էր այդ ժամանակ Բերտաձորում, Գագիկը Սարյան, Կարնեցի Տիկոն է, Արդաշադի Արամն է, իրանք իրանց գործերը անում են այնպես, որ մեզ բաժին չհասնի։ Ընդհանրապես փակեր այդ թեման, փոքր ես, ուրեմն վսե, Արցախ չկա գնալ, ստեղ տեղում հանձնարարություններ էին կատարում, առաջ անգամ որ տունից փախա, դե իրանց կապը շատ ուժեղ էր, ու դեղ լեղն էին, իրար հետ կապում էին, ճանապարից գդան, Գագիկը զանգել էր Անդոյին, Անդոն վայկում ընձի կոպիտ ասած ձերբակալեց ու ուղարկեց հետ։ Այդպես, հզոր մարդիկ էին, այդ եմ ասում։ Ինչ էին մտածում հարցակվելիս, արդյոք չէին վախում մահից, տղաների դեմքին խորամանկ ժպիտ է հայտնվում, պատերազմ չենք ուզում, բայց չենք էլ փախչի դրանից, ցանկացած պահի կարող ենք պետք գալ սահմանին, կհավաքվենք, կգնանք, հայ մայրերի դասերակությունն է այդպիսին, իսկ ինչպիսին է հայ մայրը, ով է հայ մոր, հայ կնոջ իսկական կերպարը, Սոսե մայրիկը, մի կին, ով ամուսնու կողքին էր երջանկության օրերին, դժվար պահերին, ով չեր վախում ոչնչից։ Մեր պետոն խոսք ուներ, ասում էր, մեր հողը թուրքի ոտքի տակ միշտ այրվելու է, դրանք մեր հողի վրա հանգիստ չեն քայլելու։ Այդ գաղափարը մեզ միշտ ուժ է տվել։ Շատ կուզենայի խոսել Սոսե մայրիկի մասին, որը հայ կնոջ ազգային ազատագրական պայքարի մասնակցության մասով կարողացավ ցույց տալ, թե ինչպիսին է հայ կինը, ինչպիսին պետք է լինի նա, և իր օրինակով ամուսնու կողքին դինելով պայքարեց իր ուժերի հնարավորությունների սահմաններում։ Դանակ, որոնց դիրքը, դիրքորոշումը հայոց պետականության համար, Արցախի ազատամարտի համար բացարձակ երագույն վիճակ էր, եղել է Աղավնին, եղել է Կարինեն, զոհվել է Տանգի ասկորքից Կարինեն երաբրում մի ուղար գորորած է, մենք նրակալինք որ այդ ձևի աղջիքներ են եղել մեզ հետ։ Հայրենասիրությունը հավերժական գաղափար է դառնում այսպիսի մարդկանց շնորհիվ, իսկ երկիրը կանգուն մնում, չկա ուժ, որը կկասեցնի հայրենասեր շիրակցուն, վստահ են տղաները, իսկ ինչպիսին է հայ տղամարդը հենց այս տղամարդկանց բնորոշմամբ և ինչն է ուժ տալիս նրանց դժվարին պահին։ Հայի ոգին, հայրենասիրությունը, դրված նպատակներին հասնելու ձգտումը, նաև երգն է ուժ տալիս մարդկանց, այն երգը,
որը ոգևորում ու համախմբում է սերունդների, որը շուրթերին կռվի են գնացել մեր հերոսները։ Երբ որ մարդը կասնի նոր տարվան, դա նոր հաջողություններ է, նոր ձեռքբերումներ, նոր տարածաշրջաններ վերագրավել, չբռնագրավել, այդ վերագրավել, մեր տերիտորիաները մեզ հանձնելու համար թուրքը յալվարջեր, մենք ենք վերցրել, ենք ախպեր ջան, էսի մեր հողն է, թողեք գնացեք, մենք այդ տոնածառն էլ զարտարենք, ուբ երկենք, տոնածառ ջան, տոնածառ։ Հենց պատերազմ ենք գնում, պարտադիր երկելով ենք գնում, պարտադիր, տղեկին, սմեի տղեկ, մի հատ բան ունենք, տուշի տան, տուշի էր կոշում էլ, իդի կրկս, են մեկ, ռամ տարարարեր իրիրամ, տարարար իրիրամ, մեկից մի անգամից տղեկ ովչի ընտանուր, այդպես այդ ծայնակ ծմեին, մի անգամ երջանկայի հիշատակ Վահանովանիսյան մեկավ, այդպես եկավ են տեղ, որ արդեն մենք դուրս ենք գալիս, գնում ենք պատերազմի դաշտ, դե գիտենք, գնալ կար, կարող է կար վերադառնալ չի աներ, բայց մենք այդպես շախով, հավեսով, երկելով, արա սավ լնայի, համ գիտեն, գնում են հեռ իրանցից մերնելու, համ էլ սավ երկելով են գնում, այ քեզի սավ տղաներ, սավ ես ձեր ցավը տանեմ, պես մեր մեքենայ հետևից, հլը մի հատ վեդրո էլ ջուր վեր ցավ մեր հետևից ցանեց։ Չէ, չենք ծերացել, մազերս են միայն, կերմագելը մի քիչ, չէ, չենք ծերացել, բայց խավարել են աչերը մեր ջինչ, չէ, չենք ծերացել, բայց շատ դժվար էր բլուր ելնելը, չէ, չենք ծերացել, մեզ ճանաչում են ձյունոտ լեռները, չէ, չենք ծերացել, բայց շատ դժվար էր բլուր ելնելը, չէ, չենք ծերացել, մեզ ճանաչում են ձյունոտ լեռները, առուգնա դեմի աղբյուր, ջուրահարարի բանցրիկ սարեն, մադաղեղնի կզի մարեն։